Այսօր մեր հյուրն է քաղաքագետ Մամբել Սարգսյանը, որի հետ կզրուցենք հեռախոսի միջոցով։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Ինչպես է գնահատում Ռաֆի Հովանիսյանի այսօրվա մեկնելը Մոսկվա։ Ձեր կարծիքով ինչ կտա դա և դուք ունեք որևէ տեղեկատվություն, թե որն է մեկնելու պատճառը։ Չունեմ, ես էլ եմ իմացել մամուլից, չգիտեմ, որն է նպատակը և ընդհանրապես Մոսկվա այցելել, թե չէ։ Կգա, կարծում եմ, իմանամ, ինչ կա, ինչ չկա։ Եվ հանրապետական կուսակցությունից արդեն սկսել են ասել, որ գնում է Մոսկվա, այնուհետև կգնա Վաշինգտոն և այլն։ Ձեր կարծիքով, ինչպես եք ենթադրում, սա անձնական այց է, թե քաղաքական, կապված իրավիճակի հետ։ Էլ է ամսի 9-ին հայտարություն Ռաֆի Հովանիսյանի կողմից, որ գնալու է Մոսկվա, ասենք տեղյակ պահերը, բայց էությունը պարզ չէր, ասենք բացատրություն չկա, ժառանգության կուսակցության անդամներից էլ կային ինչ-որ մեկնաբանություններ, բայց ճիշտ ասած որևէ հստակություն չկար, ես չեմ կարող որևէ բան ասել։ Պարոն Սարգսյան, վաղը նորից հանրահավաք է նախատեսված, ձեր կարծիքով ապրիլի 9-ի դեպքերը ինչպես կանրադառնան վաղվա և ընդհանրապես ժառանգության հետագա գործունեության վրա, հիասթափություն էր դա, թե մարդիկ ավելի կոգևորվեն։ Հիասթափված մարդիկ երևի թե կլինեն, որովհետև ամբողջ հարցը դա է, ասեք, սպասելիքները ոնց են, որ ինչ սպասելիքներ ունեն մարդիկ այս իրավիճակից։ Բնական է, երևի եղել են մարդիկ, որոնք կոնկրետ ինչ-որ քայլեր էին ուզում, ինչ-որ արդյունքներ էին ուզում տեսնել ամսիին, այդ մարդիկ կարող են ինչ-որ հիասթափված լինել, բայց դե քաղաքական պրոցեսը այնպես է, որ ես չեմ տեսնում, որ դա ինչ-որ շատ մեծ ազդեցություն կարող է թողել հետագա պլանների վրա, զարգացումների վրա, հետագա միտինգները ցույց կտան իհարկե։ Իսկ ինչպես է գնահատում Ռաֆի Հովանիսյանի քայլերը, օրինակ շատերն ասում են, որ իրավիճակը անորոշ էր, ձեր կարծիքով հստակ ծրագիր կար, թե ոչ, ամբողջ օրվա ընթացքում քաղաքացիները, այսպես ասած, երթովման եկան Երևանի կենտրոնում և այդպես էլ ավարտվեց։ Բոլոր հետընտրական ժամանակահատվածներում և անցալում և հիմա նույն տրամաբանությունն է, որովհետև հետընտրական բողոքարկումները հաստորեն ինքնին բարձ վիճակ են ստեղծում քաղաքական լիդերների համար, իշխանությունները անընդհատ պատրաստ են դեր դուրս երավել, անընդհատ ժխտում են որևէ կոնստրուկտիվ քայլեր, և իհարկե սպասելիքները հանրության և գործողությունները քաղաքական ուժերի անընդհատ էլ անորոշության անորոշություն էին ծնում, նույն վիճակն է, ես նոր բան դեռ չեմ տեսել, տեսնենք սկզբնականը։ Այս դեպքերից հետո ինչ է կարծում, Հայաստանում ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանափոխության հասնել։ Արդեն մինչև այս ընտրությունները շատ քաղաքական ուժեր, գործիչներ, քաղաքագետներ ասում էին և համաձայնում էին այն մտքին, որ հնարավոր չէ իշխանափոխություն իրականացնել, և դա հիմա ամրապնդվում է, այս ընտրությունները նույնպես դա ցույց տվեցին, որ այդ տեսակետները մեծ ինչ-որտեղ ճիշտ էին։ Բայց չնայած դրան կուսակցությունները, ասեք, նորից պատրաստվում են քաղաքապետի հավաքանների ընտրություններին, և նորից հույսեր են ներշնչում, որ այս անգամ կլինի ուրիշ, և այդ ընտրություններն են նույնպես ցույց կտան, հնարավոր է Հայաստանում ընտրությունները բան փոխել, թե ոչ։ Պարոն Սարգսյան, արդեն սոցիալական կայքերում և ընդհանրապես տարբեր շրջանակներում հայտարարություններ են հնչում, որ Սերժ Սարգսյանը պետք է շնորհակալ լինի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին, որի շնորհիվ կարողացավ ապրիլի 9-ին իր երթմնակալությունը ավարտել և դրանից հետո նույնիսկ այդ ընթրիքը մատուցել պաշտոնական։ Ինչ կասեք ոստիկանապետի դերի մասին, նրա շնորհիվ էր, որ քաղաքում բախում չեղավ այդ օրը։ Որովհետև ոստիկանությունը ոնց որ անցյալ տարիներին, այդպես էլ հիմա անընդհատ բիրտ ուժի կողմնակից է, հայտարությունները նույնն էին, իրենց սահվածքը նույնն էին, և ուղղակի ժողովուրդը շատ հանգիստ էր, և ես կարծում եմ թույլ չտվեց նման բան լինի։ Այսինքն դուք ոչ թե ոստիկանության գործողություններում եք տեսնում վերաբերմունքում փոփոխություն, այլ քաղաքացուն ավելի հասուն է դարձել։ Գիտեք, եթե ոստիկանությունը քիչ չխոցի, երբևէ որևէ դեպք չէր լինի, և 2008 թվականին նույնպես չէր լինի։ Եթե ուղղակի կարող է ունենալով
փորձ, նրանք այս անգամ ավելի ճկուն են փորձում գործել, բայց ես կարծում եմ նույնպես անօրինական, որովհետև իրենց ուզած ձևով միտինգի վայրից, ասեք այդ շուկման գծից, որտեղ զորքներ կանգնած էր ժողովուրդը, մարդիկ էին հեռացնում, տանում, չգիտեմ, կոպիտ վերաբերմունք էր, չես հասկանում ինչ պատճառով, մարդիկ էլ չեն կարող հասկանան, ինչու են Իրանստանում ձերբակալում. Պարզ է, շնորհակալություն, պարոն Սարգսյան, մեր հարցերին պատասխանելու համար։